Նոր սեփական ավիափոխադրողներ, օրենսդրական նոր կարգավորումներ, իրավունքների վերականգնում ու բաց երկնքի իրական քաղաքականություն, սրանք են այն քայլերը, որ առաջիկայում կառավարությունը պետք է անի հայկական երկինքն ավելի գրավիչ, հայկական փոխադրողներին ավելի պաշտպանված դարձնելու ու ոլորտը զարգացնելու համար։ Վարչապետի խորհրդական Հակոբ Ճաղարյանի կարծիքն է. Երբ մի պետությունը անցնում է կարգավորվող երկնքից ազատ երկնքի, բաց երկնքի, նա խորհուրդ է տրվում փուլային անցում, քայլ առ քայլ անցում, խորհուրդ չի տրվում սեփական փոխադրողներ չունենալող չունեցող երկրներին անցնել բաց երկնքի քաղաքականության։ Բացի դրանից, բաց երկնքի քաղաքականությունը դա բարձի թողի երկնքի քաղաքականություն չի։ Բաց երկնքի քաղաքականությունը նույնպես կարող է ունենալ իր կարգավորումները։ ԵԱՏՄ տարածքում պետք է վերականգնել հայ փոխադրողների իրավունքները։ Ռուսական օդանավակայանները հայ փոխադրողների նկատմամբ կիրառում են խտրական գնային քաղաքականություն։ Նույն նավիգացիոն ու սպասարկման ծառայությունների համար հայկական ընկերությունները ռուսական օդանավակայաններում վճարում են մի քանի անգամ ավելի շատ, ինչի պատճառով չեն դիմանում մրցակցությանը։ Համանման սպասարկման համար հայկական փոխադրողը վճարում է $7,000-ից ավել, ռուսական փոխադրողը $2,000-ից մի փոքր ավել արժեք, եւ ամեն թռիչքում $5,000 առաջնություն ստացած ընկերության հետ մրցակցելը բավականին դժվար է։ Հակոբ Ճաղարյանը ոլորտին ծանոթ է ներսից, ինքն էլ ավիաընկերության հիմնադիր է եղել, օթաչու է։ Ռուսական ուղղությունները կարևոր նշանակություն ունեն հայ փոխադրողների համար, քանի դեռ Ռուսաստան թռիչքները մրցակցային ու շահավետ չեն, սեփական նոր փոխադրողներ չեն կունենա։ Ավիաընկերությունը պետք է ամեն օթանավով կատարի հնարավորինս շատ թռիչքաժամեր։ Թռիչքաժամերը ցանկալի է 250-ից ոչ պակաս 300 ժամ ամսական։ Ապահովել այդպիսի ծանրաբեռնվածություն այդ օթանավերին շատ դժվար է առանց ռուսական ուղությունների շահագործման։ Ռուսական ուղությունների շահագործումը, ինչպես ասացի, կախված է այնտեղի արժեքներից, կտրական արժեքներից, դիսկրիմինացիոն արժեքներից։ Աշխարհում օթային փոխադրումների 12% աճկա, Հայաստանում այդ հիմնաճելը 6-8%։ Հակոբ Ճաղարյանը զարգացումը բնականոն է համարում, բայց գները չեն իջնում, նոր փոխադրողներ չեն ավելանում։ Այս պահին գրանցված 4 ավիափոխադրող կա, դրանցից միայն մեկն է աշխատում Հայաստանից։ Երկու ընկերություններ լիզինգային կարգավիճակով են աշխատում իրենց օթանավերը ցով են տալիս։ 4-րդ գրանցված ընկերությունն այս պահին չի աշխատում։ Մեր պետությունը պետք է կարողանա պաշտպանի իր փոխադրողներին, դրա համար պետք է ստեղծվի, ինչի շուրջ մենք արդեն իսկ աշխատում ենք, համապատասխան մասնագիտացված մարմին, որը որ կարող է հիմնավորել անառողջ մրցակցությունը առողջ շուկայական մրցակցությունից, եւ վերջին հաշվով բաց երկնքի քաղաքականությունը, քաղաքականության նշանակությունը, վերջնական սպառողին, այսինքն ուղևորին, ուղևորի պահանջների բավարարման որակի բարելավումն է, ոչ թե մի ընկերության կողմից մյուս ընկերությանը խեղդելով նորից գների բարձր կարգավիճակը պահելը։ ԵԱՏՄ տարածքում հայկական ավիափոխադրողների իրավունքների պաշտպանության հարցերն այս պահին կառավարության օրակարգում են, մինչև այդ կստեղծվի նաև նոր մարմին, որը պետք է տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովի զուգահեռ հետևի բաց երկնքի քաղաքականության իրականացմանն ու պայքարի անառողջ մրցակցության դեմ։ Մանուիրիցյան, Նարեկ Գալստյան, ԺԱՄ լրատվական։